ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը ասաց, որ հետևում է Հայաստանի գործընթացներին, ողջունում է ժողովրդավարական զարգացումները և պատրաստ է շարունակել աջակցել մեր երկրին։ Գլխավոր ասամբլեայում իր ելույթի կեսը վարչապետը նվիրեց Հայաստանի ներքին զարգացումներին, խոսեց ժողովրդավարության ամրապնդման կոռուպցիայի դեմ պայքարի ու բարեփոխումների մասին։ Մենք ունենք անկոտրում վճռականություն առաջ մղելու ժողովրդավարությունն ու բարեփոխումները մեր երկրում։ Այն հիմնված է մեր ժողովրդի ծանրակշիռ մանդատի վրա, որին մենք պատասխանատու ենք բարեփոխումներ իրականացնելու արդարության ապահովման, տնտեսական ու սոցիալական պայմանների բարելավման և մեր ազգի զարգացման գործում։ Ելույթի երկրորդ կեսն արտաքին քաղաքական էր, վարչապետը նշեց, որ Թուրքիան հայ ժողովրդի անվտանգության լուրջ սպառնալիք է, ասաց, որ Հայաստանը անհարմար վիճակում է հայտնվում, երբ լարվածություն է առաջանում Հայաստանի ռազմավարական գործընկերների միջև։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի հուսալի գործընկեր և լավ բարեկամ լինենք բոլորի համար, առանց որևէ մեկի հետ մեր հարաբերությունները վնասելու։ ՄԱԿ-ի ամբիոնից վարչապետի գլխավոր ուղերձն ուղղված էր Իլհամ Ալիևին, Նիկոլ Փաշինյանը կրկնեց, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ժողովուրդների համար, ընդգծելով, որ Ադրբեջանն այս բանաձևը չի ընդունում։ Դա նշանակում է, որ Ադրբեջանի իշխանությունը մտադրություն չունի լուծել այս հակամարտությունը։ Փոխարենը նրանք ցանկանում են հաղթել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Նրանք չեն ցանկանում գնալ որևէ փողզիչման։ Նրանց նպատակը վրեժխնդրությունն է 1990-ականներին և 2016 թվականին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ ագրեսիայի անհաջող փորձի համար։ Հենց այս պատճառով էլ նրանք բորբոքում են հակահայկական տրամադրություններ իրենց ժողովրդի մեջ ու հայատյացությունը դարձրել են պաշտոնական քաղաքականություն։ Այս վեճը տարածքային պահանջների մասին չէ, խոսքը մարդկանց մասին է, տղամարդկանց, կանանց և իրենց հայրենիքում ապրելու նրանց իրավունքի մասին, այնպես ինչպես ապրել են իրենց նախնիները դարերի ընթացքում։ Ցավոք, Ադրբեջանի իշխանությունը չի ցանկանում խոսել այդ մարդկանց հետ և բանակցել նրանց հետ, քանի որ նրանք ցանկանում են ունենալ տարածքներ, բայց ոչ ժողովուրդ, ավելի ճիշտ տարածքներ առանց ժողովրդի։ Կարգավորումը երեք կողմերի համար ընդունելի դարձնելու մասին վարչապետը խոսեց նաև Կոլումբիայի համալսարանում աշխարհի առաջնորդների ֆորումի շրջանակում։ Մինչև այժմ Ադրբեջանի ղեկավարությունը չի ստանձնել որևէ պարտավորություն բոլորի համար ընդունելի լուծում գտնելու համար։ Փոխարենը մենք շարունակում ենք լսել պատերազմի բացահայտ կամ ենթադրյալ սպառնալիքներ։ Պետք է պարզ ասենք, այլևս չենք հանդուրժելու ցեղասպանության սպառնալիք հայերի համար, մասնավորապես Լեռնային Ղարաբաղում։ Նյու-Յորքյան այցի ընթացքում վարչապետը հանդիպեց նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի Հնդկաստանի վարչապետի հետ, մասնակցեց Դոնալդ Թրամփի անունից տրված ընդունելությանը։ Դավիթ Սարգսյան, ժամալրատվական։